Վրացական երազանքն այլևս իրականություն է։ Վրաստանի նախագահի ընտրություններում նախնական տվյալներով հաղթել է վրացական երազանք կոալիցիայի ներկայացուցիչ Գյորգի Մարգվելաշվիլին։ Հայ համայնքը մեծ հույսեր էր կապում հենց նրա հետ։ Վախի մտնոլորտ է, որը կար ընդհանրապես ամբողջ Վրաստանի, ասենք, մասշտաբներով կորելա եւ առնվազն այդ ուժային репресив аппарата չի աշխատում։ Միաժամանակ Սերգեյ Մինասյանը նշում է, Վրաստանի հայ համայնքի կյանքում արագ փոփոխություններ չեն լինի, հատկապես կարևոր հարցերում։ Դա լեզվի հարցերն է, դա քաղաքական մասնակցությանը, ժողովրդականը, տեղական ինքնակառավարման մարմիններում։ Վրացական երազանքը ըստ քաղաքագետի կփորձի նորմալ հարաբերություններ հաստատել Ռուսաստանի հետ։ Դա չի նշանակում, որ Վրաստանը կհրաժարվի ՆԱՏՕ-ի և եվրոպական ուղղությունից։ Սերգեյ Մինասյանը չի ակնկալում, որ վրաց-ռուսական հարաբերություններն այնքան կլրջանան, որ անդրադառնան հայ-ռուսական տրանսպորտային ոլորտին։ Վրաստանի նախագահի ընտրություններին հետևող վրացագետ Ջոնի Մելիքյանին զարմացրել է հատկապես մարզերի հայերի քվեարկությունը, հոգուտ վրացական երազանք կոալիցիայի։ Ըստ նրա, վիրահայերն ակնկալում են։ Առաջինը սոցիոտնտեսական կյանքի բարելավումը եւ աշխատատեղերը նոր ստեղծված, որ պիտի լինեն, ինչ-որ բան ստեղծվել է, բայց 100,000 են խոստվել։ Վրաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալներով վրացական երազանք կառավարող կոալիցիայից Վրաստանի նախագահի թեկնածու Գյորգի Մարգվելաշվիլին հավաքել է ձայների 62.13%-ը։